Ваш пане. Ваш пане. Ваш пане. Ваш пане. Ваш Bir daha Ich bin nicht mehr da.
Jeszcze idę. Amut. Amut. Մերան մեր բայց դու չեմ արցախում ընդնելու եսեմ լավ հիշեք լավ հիշեք ընդնելու եսեմ ու շատ ու շալնելու շատ ու թե կետը տրանքի կա տեղաշորը դրանք էս դա մերան բայց մենք որ բանը թուրքին թուրքեր արխանքան ստեղ բաքու իրևան փոեսոս դրա ժառանգում ոչ ոնց որ ընդեմ են քանդում հայկական գենեստանը այս մարդկանց որից ստիպեն ասել գնացեք կաննեք ժառանգում Thank you.